Կանգառ մշակութային նախագծի այս թողարկման հյուրն է բոլորի կողմից սիրելի կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը։ Բարև ձեզ, մայստրո։ Ողջույն։ Ինչպես եք սկսել ձեր օրը։ Յուրաքանչյուր օր մեծ ճանապարհի մի հատված է, որը լավ կլինի, եթե պահպանի քո ոգևորությունները։ Հասարակ մեր կյանքի մեջ շատ կարևոր բան է մեր ոգևորության աստիճանը։ Երբեմն մենք ինչ-որ պայման ենք սպասում, որպեսզի մեր ոգևորությունը պահպանվի, բայց ապրելու իրական իդեա կա օբարը, այդ ոգևորությունը անկախ ամեն ինչից պահպանելն է։ Օրը սկսվում է մեծ ոգևորության, որտեղ սպասումի վրա հարցազրույցը պիտի լինի, հուսով եմ, որ մենք կբավարարենք մեր սիրելի ու կնդրին մեր զրույցի նյութերով։ Ես նույնպես հուսով եմ։ Պարոն Ամիրխանյան, տարին ձեզ համար հոբելյանական էր, ինչ զգացողություններ ունեք հիմա։ Եթե առանց կոկետությանը, եթե ասեմ, իհարկե ինձ շատ է դուր գալի, որ մարդիկ այդպեսի ոգևորություն են ապրում, սիրած նայում եմ, ասում, բայց ինչ է ոգևորվել, 80-ը լավ մնա, որ այդքան ոգևորվել եք, բայց երևի թե գնահատականի ամբողջականության մի ցանկություն կա, որպեսզի գնահատենք մարդու երևույթը, մարդու աշխատանքի արդյունքը ինչպիսին է։ Ես դա նայում եմ որպես քաջալերանք, որ մարդիկ շատ ոգևորված են, նրանից ինչ-որ լսում են, այն երաժշտությունից, որը իմ փակ սենյակի, իմ փակ դաշնամուրի կողքից դուրս է եկել և ապրում է, թևածում է մարդկանց սրտերում, ինձ դա շատ ոգևորում է, իսկ 80-ը ինքնին շատ տխուր բան է, որտեղ 80-ն արդեն ինչ-որ բաներ է նշարակում։ Թեպետ ես առանց կոկետության պիտի ասեմ, որ ես ժամանակին ինձ մեխել եմ 37 տարեկանի վրա և խորհուրդ եմ տալիս բոլորին շատ ոչ խորը ձևով մեխել ինչ-որ տարիքի մեջ և դրանով կպահպանվի երևի մեր ոգևորության աստիճանը, այն ինչ-որ 37 տարեկանի մեջ է։ Հարցը ձևակերպեմ այսպես, 37 երկար ու ձիգ տարիներ եք ունեցել, որի մեծ մասը եղել են ստեղծագործական։ Ստեղծագործական որ փուլում եք։ Գիտեք, հետաքրքիր բան եք հարցնում, բայց ասեմ, որ վերջերս ես սանդրադարձա մի քանի ստեղծագործությունների, որոնք ես գրել եմ շատ վաղուց տարիքում, այդ թվում մի երգ, որ ես 27 տարեկան հասակում գրեցի, երբ ես Չեխոսլովակիայում մասնակցում էի հայոց մշակույթի տասնորյակին, և այնքան ոգևորությունս մեծ էր այդ երկրից, քաղաքից, լեզվից, մարդկանցից, ուշադրությունից, ջերմությունից, որ իմ մեջ մեղեդից ունեց։ Ես մեղեդուն անդրադարձել եմ հիմա և նորովի չէ, ոչինչ չեմ փոխում իր մեջ, այլ ուղղակի որոշակի բառանյութով ամրացնելով, այդ թվում նաև չեխերենով, որի վրա ես բավական ջանքեր գործտրեցի և կարծես ինչ-որ բան ստացվում է հետաքրքիր։ Եվ ինչու եմ ես սա հիշում, որովհետև ես համատում եմ այդ նյութը, այն նյութերի հետ ինչ-որ հիմա եմ ձեռքի տակ գովացնում, մասնավորապես իմ վերջին նախաձեռնություններ աշխարհի լեզուներով նոր ստեղծագործություններ գրել, այդ ձևով ծնվեցին շատ լեզուներով, և ֆիններեն, և գերմաներեն, անգլերեն, լատիներեն, շվեդերեն, այդ վերջին ստեղծագործությունները և այն ժամանակվա ստեղծագործությունը իրենց ներքին հագեցվածությամբ, իրենց երաժշտականությամբ, իրենց նյութի ընթացքով, ինչ փուլեր է ունենում, ինչ հետաքրություններ է հետապնդում ինքը, ես տեսա, որ գրեթե նույնն է, այսինքն ոչինչ չի փոխվում։ Տարիքի մեջ կարծեմ մարդը միայն եզրակացություններ ունի, թե ինչպես ինքը վերաբերվի բարուն և չարին, ինչպես վերաբերվի դժվարությունների կյանքի և ինչպես ճիշտ կողնորոշվի, որպեսի ուրիշի խորհուրդ տա, թե ինչպես հաղթահարել մեր կյանքի դժվարությունները։ Ես շատ հաճախ կոմպյուտերի վրա աշխատելիս մի ամբողջ օրվա աշխատանք մի վարկյանի մեջ կորցրել եմ, դրանից հետո պատկերացրեք ինչպիսի արդյունքներ կարող էին ընդհատվել ներսում, բայց հետո ես եկա մի եզրակացության, որ սա արվում է նրա համար, որպես ես նույն բանը անեմ ավելի լավ։
Սիկ համակերպվիր դժվարությունների հետ, իմ թևավոր մտքերի այդ հավակացուի մեջ, ես ունեմ այսպիսի բան, ես շնորհակալ եմ բոլոր դժվարություններին, բոլոր վատմաներին իմ կյանքի մեջ, որտեղ նրանքից տանում են դեպի հարթունավետ, դեպի լավ բաներ։ Այնպես որ տարիքի խորհուրդը, ժամանակի խորհուրդը, ինքը իր ընթացքով հուշում է, որ դու դեռ ամեն ինչ արջևում է, բայց ինչ-որ բան էլ քեզ հիշում է, որ դու քեզ պիտի հավաքես, զգուշ լինես։ Եվ այլն, այն ամենայնիվ ինձ մեծ ոգևորությունը չի պակասում։ Ես շարունակում եմ նույն ձևով սիրել մարդ արարածին, հասնել իրեն, փորձել իրեն օգնել։ Եվ այս ճանապարհի վրա, իհարկե, այդ խորհուրդը իր մեջ պարունակում են կարևորագույն հիմքը կյանքի, բարությունը և սերը մեկ ուրիշ մարդու հանդեպ։ Իմ ձևակերպումների մեջ կա հետևյալը, որ կյանքը ճանապարհ է դեպի մեկ ուրիշ մարդ։ Եվ եթե դու պատրաստ ես ընդառաջ գնալ իրեն և քո բաց ջերմությամբ օգնել իրեն, որպեսզի նա կոմպլեքսներ չունենա, այ դա քո լավագույն առաքելություններից մեկն է կյանքի մեջ։ Բարություն, միասնություն, սեր, այն ինչ-որ ինչի պահանջը, ես հրամայականը զգում եմ ամեն վարկյան։ Դժվարություններ շատ եք ունեցել։ Ինչպես պատասխանեմ, որ պեսի կարողանամ ծավալուն չլինել, բայց և իր կոնցեպտը կարողանամ տեսնել, հա։ Դժվարությունները, ես ամեն ինչ կարծում եմ երաշխիքի մասնավորապես կառույցի մեջ։ Ամենակարևոր խնդիրներից մեկը տեսական դրույթներն եմ ասում, ներքին հավասարակշռությունն է։ Դու պիտի կարողանաս յուրաքանչյուր երևույթի դիմաց դնես իր հակակշիռը, որպեսզի դրանով ամրացնես իր լիարժեք լինելը։ Գիտեք, ոչ վատ բան է կյանքի մեջ, բան չէ ասող մարդը, ինձ համար առաջ նայելու ունակություն չունեցող մեկը, բայց նա գալիս է հաստատելու, որ դու չի, այսպեսի ձևակերպում ունեմ իմ այդ ֆորիզմերի մեջ, որ դու երբեք չես կարող համոզված լինել, որ դու ճիշտ ես, եթե դու չես լարակուսում, այսինքն քեզ հաստատողը պիտի լինես դու ինքդ, որ դու տարակուսանքի տակ դնես քո եզրակացությունը և գտնես, որ դու ճիշտ ես, ոչ թե ուրիշը քեզ պիտի ասի, դու ճիշտ ես, դու սխալ ես, դու պիտի համոզված լինես։ Իսկ դրա համար դու պիտի կարողանաս ունենալ ներքին հավասարակշռությունը, ինչպես անես, որ քո հնչյունը, երբ որ գոյանում է և քո մեղեդին տանում է առաջ, դու իրան դնես տարակուսանքի տակ, հաստատելով նաև, արդյոք ճիշտ է ինքը և իր ոչն է, որ կարող է իրեն օգնել, դրա համար ոչ է այն դժվարությունների դաշտն է մեր կյանքի մեջ, որը պարտադիր է մեր կյանքի մեջ, չուզես, չուզես, ես եկել եմ եզրակացության, որ այոն և ոչը մեր կյանքի մեջ, ինչպես բարությունը և դրա հակադարձ վիճակը և բոլոր այդ կոնտրաստ վիճակները, նրանք ապրում են նույն գրքի մեջ, նրանք օտար երևույթներ չեն մեկը մյուսի հանդեպ, որ սա խանգարի մեզին ապրել, իրենց ճշգրիտ դոզաների մեջ, նրանք օգնող հավասարակշռություն ստեղծող երևույթներ են։ Դրա համար դժվարություններին ես վերաբերում եմ հումորով, կարծում եմ, որ նա ինձ տրված է, որպեսզի ես կարողանամ ավելի գնահատել այն, ինչ որ արժեքավոր է։ Բայց ոչ ասելը դժվար չէ։ Ոչ, ես կարծում եմ, որ ես երբեք ուրիշին ոչ չեմ ասի, ես առաջ երթին ոչը կասեմ ինձ։ Երբ մարդիկ միմյանց հետ վիճում են և մեկն ասում, որ ես ճիշտ եմ, դու սխալ ես, դա ամենա մեծ մոլորությունն է, որտև ոչ մեկն է ճիշտ կամ սխալ, ոչ էլ մյուսը, այն գոյությունն է ճիշտ է, որպես գերագույն դատարանը մեր, հա, կյանքի, ճիշտը գոյությունն է, որ մենք միասին կարող ենք երկուսով էլ ընդունել այդ ճիշտը, բայց ոչ թե կռվել իրար հետ, որ ես ճիշտ եմ, իսկ դու սխալ։ Ճիշտը շատ սուբյեկտիվ ընկալում է, կարծում եմ։ Ոչ, ճիշտը իրականությունը ճշմարիտ տեսնելու ունակությունն է, ճշտի համար հարկավոր է համարձակությունն է, ամեն մարդ չի, որ կարող է կներծյալ ճիշտը ընդունել, որտեղ շատ հաճախ մեծ մասապ մեր կյանքի մեջ մենք սուբյեկտիվ ենք իրադարձությունների հանդեպ, որտեղ սկսում է դոմինանտը դառնալ մեր եսը, իմ եսին դա
այսպես բավարարում եմ եսին, ես դանդունում, եթե չէ, ուրեմն դա չէ ուտում։ Սխալ է, որտեղ մենք բոլորս ապրում ենք այնպեսի մի կյանք, որտեղ բացառել ուրիշ մարդու ներկայությունը քո կյանքից աննարին բան է։ Ուրիշ մարդը ուզես, չուզես, եւ այսպեսի մի ձևակերպում ունեմ ես, որ յուրաքանչյուր մարդ ոչ թե ապրում է իր տանը, իր փողոցում, իր քաղաքում, ինչ-որ հասցեի մեջ, այլ յուրաքանչյուր մարդ ապրում է ուրիշ մարդու հոգու մեջ։ Յուրաքանչյուր մարդ ապրած տեղը հանիր այդ մարդու քո հոգու մեջից եւ նա կդատարկվի եւ դու կդատարկվես։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ մեր կյանքի մեջ մեր եսից բացի կա գոյություն ունի այդ ուրիշ մեծ ես, որ կոչվում է ժողովրդի եսը, եւ դու դրա մասն ես։ Դու չես ծնվել, որ այսօր թռնես գնաս Կանադայում ապրես, վաղը գաս գնաս Նովոսիբիրսկ, եթե գնաս դեղ ապրես, դու ծնված ես դու պատմական այսպես արժույթները, որոնք գալիս են հենց ժամանակներից, որպես դու դրան կարողանաս քո մեջով անցկացնես եւ աշխարհին ասես, ահա իմ եզրակացությունը։ Եվ ոչ մի դեմ ես չեմ պայքարում, սա իմ եզրակացությունն է, իմ երաշխիքը սեսպիսին է։ Ինձ կարկոցել պետք չի, ես արդեն կարկոցել եմ ինձ, երբ որ նա ծնվում է, որտեղ ուրիշ մարդու ֆակտորը շատ կարևոր բան է։ Ես շատ դժվար եմ տանում, երբ որ փողոցում քայլում եմ եւ մարդկանց լրակյաց մենության մեջ եմ տեսնում, բանի դժգոհությունների մեջ, ես չեմ կարող մեղադրողը լինել, ես նրա դատավորը չեմ, բայց ցավս գալիս է, որ մարդը պատրաստ չէ բարևի մեկ ուրիշի։ Ես այդքան միամիտ չեմ, որպեսզի բարակեր բարևի մեջ փորձեմ գտնել երջանկությունը, բայց պատրաստակամությունը դեպի մի ուրիշ մարդը իրեն ավելի ուժեղ դարձ։ Փոխվել են մարդիկ։ Այո, մարդիկ չեմ փոխվում երբեք, նույն նոր է ժամանակների մեջ, նոր գեներացիայի մեջ եմ, սի ես տաղանդավոր մոլուցքներ եմ տեսնում համարձակության, ինքնաբաց հայտման, զոր պաշարներ եւ այլը, մարդիկ երբեք չեն փոխվում, մենք գենետիկորեն նույնն ենք, մշտապես դրա համար էլ կարոտում ենք մեր պատմությունը, մեր լեզուն, մեր մշակույթը, փոխվում են կացությունները, չէ՞ որ եթե մենք առավոտվանից լինենք հարևանի հետ կրվելու վիճակի մեջ, ես չփոխվեցի, սեղանույն մարդը, բայց սիտուացիա մեր մեջ բերում է անառողջ հարաբերությունների դաշտ։ Դրա համար ես շատ կուզենայի, որ մեր իրականության մեջ մենք հեշտությամբ անցնենք մեզ հաղթահարող խութերը եւ մենք կարողանանք ավելի համաձայնեցված դաշտի մեջ ապրել։ Ես չեմ կարծում, որ մենք պետք է չմտահոգվենք, թե փողոցումի ճերմությունը հնչում է։ Տվյալ պահին իմ սիրելի քաղաքում փողոցի երաժիշտներից մեկը սուսուպուս քարոզում է օտար երաժշտությունը, ոչ մեր ազգային երաժշտությունը, չեմ էլ ուզում ասել ինչ, ես արդեն համապատասխան քայլեր ձեռնարկել եմ եւ այլը, իսկ մենք զգոն չենք մտածում ինչ հետ կունենում, չենք մտածում, թե այսքան քանակության մեջ, երբ որ դրսից մարդիկ են լսվել Հայաստան, Էլով ասես, որ չլցվես, արաբ, թուրք եւս, այո, եւ հնդիկ, եւ աֆղանացի, եւ ինչ ասես, մենք մեր մշակույթի մեջ պետք է դառնանք չափազանց ինքնուրույն, որպեսզի քուն չգնանք նրան, ինչ որ վաղը մինչ օրը նրանց կատարմամբ սկսելու է հնչել մեր քաղաքում, իսկ մենք, քանի որ դեմոկրատիկ ժողովուրդ ենք, մենք հերթությամբ պարզամիտ ուրախությունների մեջ ենք, մենք հերթությամբ կարող ենք մեր երաժշտության մեջ բերել մտցնել ալբանական մեղեդիներ, որտեղ մոդայիկ է դա, լավ է, ինչու՞ չէ, բերենք մտցնենք հդկական ինչ-որ բաներ, հա, լավս են, լիքը կա, աջու ձախ մեր կենցաղային երաժշտության մեջ էպսի այսպես նախաձեռնություններ կան, բայց չենք մտածում, որ ախր մենք իրավունք չունենք մեր ազգային իդենտիկությունը նման մոդայիկ երևույթներով կցել, երբ որ իմ երիտասարդ հանկարծ սկսում է նմանակման ճանապարհով գնալ, ամերիկյան երաժշտություն երգելով կամ ուրիշի երաժշտություն երգելով, հասկանում եմ, բայց ինձ որ կարևոր է, որպես նա ինքը իր սեփական, իր հողի, իր պատմության, իր իդենտիկության երաժշտությունը հնչեցնի։ Իսկ ինչպես պայքարել օտարամոլության դեմ։ Օտարամոլության դեմ պայքարելու լավագույն ձևը մերամոլության, մեր սեփականամոլության խնդիրները բարձրացնել, որպեսզի մենք կարողանանք այսօր տեր լինել մեր իրական մշակույթային դաշտին, այն քայլին, ինչ որ տեղ ունենում, այն ինքնագործնեության ճանապարհը, որով մենք հիմա ընթանում ենք, թե ով ինչպես ուզում է թողնանի, ավելի մտամբյա ճանապարհ է ստանում,
որը տեր կան հայտարարել ինչ բանակես համար արժեքային համակարգը, իդեյա դնել է տեղ, կո արժեքային համակարգի մեջ առաջնայինը այս երեույթերն են, որ կո ազգության, կո պատմության դասերն են պարունակում իրենց մեջ, մենք երբ որ ծնվում ենք ու ուզում ենք ինչ-որ բաներ սովորել, մենք չպիտի գնանք մեխանիկական ճանապարհով ինչ-որ բաներ սերտելու. Ինչպես ես ասում եմ, որ հայ մարդը ոչ թե սովորում է իր լեզուն կամ իր երաժշտությունը, այլ դա արթնանում է ինչ-որ պահի իր մեջ. Մենք փորձենք սովորել այն ամենից, ինչ որ հայոց գենետիկ ֆոնդն է, հայոց քանքարն է իր մեջ պարունակում, հայոց ինտոնացիան մեղեդային, եւ այսօր հանկարծ կարող է ինչ-որ կներեք, ես չեմ ուզում որևէ մեկին մեղադրել, նրանով ինչ-որ զբաղվում ենք ռեպային երևույթները մեր կեցաղի մեջ, հնարավոր է, որ ինչ-որ տեղ գրավել, բայց չմոլորվենք, դա մեր կարևորը չի, մեր կարևոր խոսքը ուրիշ խոսք է, հայոց Քրիստոսի խոսքն է, որն է մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր ամբողջ անցյալի եզրակացությունը։ Չէ՞ որ գիտեք, նայեք, յուրաքանչյուր մարդ տխրում է ոչ թե ուրիշի հարածի քայլի հետևանքով, այլ սեփական եզրակացությունների հետևանքով, որտեղ մարդ կարող է հանկարծ ուշադրություն չդարձնել նրա վրա, որ փողոցում ներողություն իհարկե, բայց մի շուն են ծեծում, ենթադրենք, հա, իսկ մի ուշը կարող է դրա վրա ուշադրություն չդարձնել, իր վրա բացարձակ ոչ մի ձևով չազդեց, դրա համար մեր կյանքի երջանկության և տխրության արդյունքները մեր սեփական եզրակացություններն են, ինչ տեղի ունեցավ։ Եզրակացության մեջ չի կարելի նեգատիվ մի վարկյանի արդյունքով դատել կյանքը, ոնց որ դոլարի կուրսով, մի օրվա կուրսով չի կարելի չափել այդ երևույթի նշանակությունը մեզանում։ Դրա համար մեզ հարկավորը ավելի էպսի քայլեր անել, որպեսզի մարդ իր մենակության դաշտից դուրս գա և գնա դեպի համայնքայինությունը և իր կողքի եղած մարդու հետ քննարկումներով միասնաբար փորձի առողջ շարունակության քայլերն անել։ Մշակութային կյանքը ինչ խնդիրներ ունի այսօր? Առաջի հերթին իդեան, ինչպեսի Հայաստան ենք ուզում տեսնել մշակութայինը, իրան թողնել բանի վրա, այսպես կողքի մայթի վրա քայլող վիճակի մեջ չկարելի երբեք, ինչպես կարողում ես մոտ գոյություն ունենալ սոցիալական ապահովության նախարարություն կամ շրջակա միջավայրի նախարարություն և մեզ մոտ երկրորդական, երրորդական դերում լինի մշակույթի նախարարությունը, այո, նրան հարկավոր էր թարմացնել, նրան հարկավոր էր փոխել, արդյունավետ դարձնել իրեն, բայց իրեն իջիք ամենաընդունելի բանը ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մենք կգանք դրան, որ մեզ հարկավոր է մշակութային զոր քաղաքականություն, որի մեջ ամեն ինչ կառուցված լինի ոչ թե տենդենցի վրա, այլ արժեքի գիտակցման վրա։ Մի յուրաքանչյուր մարդ պատասխանում է երեք հարցի իր կյանքի մեջ, ինչ ես անում, ինչու և ինչպես, վերջ, այդ երեք հարցերը և մեր մշակութային իրականության մեջ, ինչպես մարդու օրվա կայքի մեջ պատահականությունը, ինչպես կվատահի, դա անգլերն ասպեն «away»։ Մեզ հարկավոր է ունենալ որոշակի համաձայնեցված, համագործակցված հերակա և պոթական ծառայություն, որ ընթացքում են գիտենք, թե ստեղից աշխարհի վրա միլիարդավոր մարդիկ են ամեն առավոտյան արթնանում, հագնվում, թրաշվում, նախաճաշվում, դուրս գալիս փողոց ապրելու, քանի՞ս դրանցից գիտի, թե ինչ հարկավոր անել ապրելու համար։ Շատերը անգամ կողմնորոշված չեն։ Այո, առանց որոշակի Նապոլեոնյան ծրագրերի Եվրոպայի հաղթարշավ չէր կարող ունենալ, առանց որոշակի ստրատեգիայի անելիքը պարապ ժամանակի խաղալիք է դառնում, դրա համար մեզ հարկավոր է անպայմանորեն ունենալ որոշակի անելիքի խնդիր, որ նա իր հերակա և մոտիկ ժամանակների քայլային կոնտրոլ, այդ չի շարքում կոնտրոլ անել մարդու վրա, այլ տեր կանգնել կոյն պոտենցիալին, ազգային պոտենցիալին, որ այսօր շատ էր մենք, դու գիտեք, որ մեզանում հիմա շատ տարածված է բիզնեսային կողմնորոշումը, շուկայի խնդիրը, և շատ տաղանդավոր տղերք
գնում են դեպի այդ շուկայի պահանջարկը եւ նրանց մոտ փոխվում է իրենց ինտոնացիան, փոխվում է իրենց երազները, դառնում են բոլորովին ուրիշ բան, մոտոր մարդ երազի, թե ինքը դա ասենք մեծ սիմֆոնիա է գրելու ես իմ ինչ-որ բանի համար, բայց ինքը ստիպված լինի կազինոյում կարդ խաղալ։ Ավելի մատերիալ են դառնում, հա՞։ Նյութականացված է եւ դեկորատիվիզմը կա մեր կյանքի մեջ, որտեղ ցուցադրականությունը դառնում է շատ կարևոր բան։ Դա ամենա այսպես առաջին վտանգավոր քայլն է բնական վիճակներից դուրս գալու։ Իսկ մեր բնական վիճակների գլխավոր ֆենոմենները դա սերն է, դա ընտանիքը, դա հայրենիքը, դա հողը, դա ոչ մեկը չի խոսում դրա այդ բիզնես կարգավիճակների բաների մասին։ Մենք չէ՞ որ այդ ֆունկցիաները գրելու համար ենք ապրում մեր կյանքի մեջ, հա՞։ Եվ դրա համար գլխավոր խնդիրը օգնել ամեն մարդուն չշեղվել իր անելիքներից։ Եվ եթե որևէ մեկը պաշտպանվելու կարիք ունի, պետականորեն օգնենք նա պաշտպանված լինի։ Չթողնենք ավարտու ճակատագիրը իր սեփական հոգսերի վրա։ Ես կներեք շատ ծավալվեցի, բայց ուզում եմ ձեր հաջորդ հարցերը, որոնք ավելի հետաքրքիր են գուցե կաստեի պատասխանները, բայց այո։ Ոչ, իհարկե զրույցը հետաքրքիր է եւ բովանդակալից է ստացվում։ Չեմ կարող չհարցնել։ Պարոն Ավիրխանյան, տեսեք, ձեր ստեղծագործությունները քրթական համակարգում մեծ տեղ են գտել։ Այսօր օրինակ կոնսերվատորիայում շատերը երգում են, կատարում են ձեր ստեղծագործությունները որպես իրենց քրթական մի մաս։ Այսօր քրթությունը ինչ խնդիր ունի ըստ ձեզ։ Նա քրթությունը իրագործում է իր խնդիրը, ինչպես եւ մեզից յուրաքանչյուրը ինչ որ պետականության որոշակի դոզայի մեջ ես նեգատիվիզմ չեմ ուզում տեսնել։ Ես ասում եմ, թե ստեղծագործություն որևէ երբ կավարտվի, որպեսզի ես նրա մասին խոսեմ։ Ճանապարհին ես դեռ ոչինչ քննարկել իրավունք չունեմ։ Ծրագրեր կան իհարկե, որոնք պիտի կողմնորոշված լինեն ոչ թե այն փաստի վրա, թե մենք ինչ ենք սովորածում եւ այլը, այլ ոնց ենք մենք լուծում ընդհանուր հոգեբանության խնդիրը մեր երկրի իմացության, որտեղ հիմա նայեք այդ դեկորատիվիզմը մեր երիտասարդներին ավելի մատաղսելուն դին 17-18 տարեկաններին իհարկե կյանքի այն ինքնակիզման, ինքնադրսևորման խնդիրներից դուրս է բերում, տանում է դեպի կոնյուկտուրան, որ ինքը դնում է ինչ-որ բան, հայթայթելու է սրանքի մեջ։ Դեռ հարկավոր է գլխավոր խնդիրը ձևակերպել, թե որն է մեր օգնության ձևը, որպեսզի օգնենք նրան, որ ինքը իր երազները չկորցնի։ Երիտասարդ ստեղծագործողներն ինչ խնդիրներ ունեն այսօր։ Ունեն պաշտպանված լինելու։ Երևի կատարվելու նաև։ Լավ, այո, կատարվելու արշավ, դա մշտապես այդ խնդիրը եղել է, որովհետև երիտասարդը դեռ չի հասցրել իր ձևակերպումները, իր խոսքի, ասենք, վերջնական մոդուսը դուրս բերել, որպեսզի դրանով հետաքրքիր լինի։ Նրա մոտ փորձարարական շրջանը երբեմն ավելի շատ է, եւ հենց այդ շրջանի մեջ չէ՞ որ մենք ոչ մի երեխայի չենք սովորացնում քայլել։ Ծնողի հետ պետք երեխային ջի ասում, ասել տոտի կարա, սկզբում ես ոտիկը դիր, հետո եմ ես։ Մենք իրան գալսա մի պահ, պահում ենք ձեռքի մեջ, հետո գալսա մի պահ, երբ որ մենք իրան բաց թողնում ենք և փորձում ենք փաղակշել, որպեսզի հանկարծ երևի ոչինչ տեղի չունենա, մինչև որ ինքը սկսի քայլելը։ Այդ ընթացքում հասկայական երիտասարդներ կան, որոնք ուզում են աշխարհի մշակույթի մեջ մտնել, ուզում են գտնել այն բանալին, որով նրանք կարող են հավասարապես խոսել ուրիշ մշակույթների հետ, բայց ցավում եմ շատ, որ շատ տաղանդաշատ տղերք ստիպած են գնալ դեպի կյանքի կոնյուկտուրան, որ ասում են, ստիպած քայլեր, որոնք իրենց դրամ են բերում, փող են բերում, իսկ դրամը նպատակը չի, նա ընդամենը միջոց է։ Հաղորդման վերջում ուզում եմ ձեզ հարցնել, ինչ խորհուրդ կտա երիտասարդների, ոչ երաժիշտ երիտասարդներին, այլ առհասարակ երիտասարդությանը։ Ապրել այնպես, ինչպես իրենց ծնունդն է, իրենց հուշով, եւ զբաղվել նրանով, ինչ որ ամենաշատն է իրենց կանչում, եւ չգնալ այն գայթակղիչ կանչերին, որ մեզ կարող է կտրել մեզ մեր գրքից, մեր մտքից, մեր արժեքային կուտակումների ճանաչումից, և այդքան
եթե նայեք ինչ հետաքրքիր ֆենոմեն է երաշտությունը, եթե բոլոր մարդիկ սկսեն երաշտություն գրել, իր ֆենոմենը ինչպես է, որ բոլորի համար տեղ կա աշխարհում, բոլորին էլ կարող են, այդքան պոտենցիալ ունի ինքը, եւ չափել մոդայիկ բաներով, որ այսօր սա է, վաղը նա է եւ այլն, շատ մեծ բոլորություն է. Մոդայի հետևից գնացողը կմոռանա իր ֆունկցիոնալ երևույթները, իր մեջ այն հիմնական ասելիքը կուտակված, որի համար ինքը ծնվել է աշխարհի վրա։ Դրա համար չգայթակղվել ոչ մի բանով, գնալ քո համոզումի ճանապարհով, եւ այդ համոզումը, եթե տարակուսանքի տակ եղավ, մեկը կյանքը քեզ կօգնի ազատվել տարակուսանքներից։ Ես վստահ եմ, որ շատերը ականջալուր կլինեն ձեզ եւ ձեր խոսքին։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ բովանդակալից հարցազրույցի համար։ Ապսես, որ մեր զրույցը կարճ էր ու քիչ, այնպես ինչպես մեր կյանքն է կարճ ու քիչ։ Ինչ արած։ Շնորհակալ եմ։ Ապրենք, շնորհակենք հավատալով, սիրելով միմյանց։ Շնորհակալ եմ։Dear God.